ինչի համար եք եկել ստե հավաքվել։ Որ սենց դուրս տան ինչ ուզի։ Ուրեմն լսեք ձեզ ինչ եմ ասում, եւ քարքաբուշների եւ ոստիկանների։ Կամ դուք միջոցներ կձեռնարկեք, որ սենց բաներ դուրս չտան, կամ եթե դուք սենց կաննելու եք ու այս ամեն ինչը լսեք, ես այդ նույն բարերը ուղի եթերով ասում եմ ձեր ամենաբարձրաստիճան վերադասի հասցեին, լավ։ Եթե ինքը չի կարողանում ձեր աշխատանքը կազմակերպել, բան արդեն, այն որ նախագահը մեր շաբաթը արդեն